Այսօրերի ամենուր նախատոնական Երուսաղեմ է։ Յուրաքանչյուրն իր հաճելի հոգսերով ծառաբեռնված այս ու այն կողմ է վազում։ Սակայն կան մարդիկ, որոնք սեփական կարիքները հոգալուց զատ փորձում են ինչ-որ կերպ ուրախացնել հազարավոր մանուկների։ Տաշիր բարեգործական հիմնադրամը, ի դեմս Կարապետյան եղբայրների, միայն Հայաստանում չէ, որ իրականացնում է բարեգործական մի շարք ծրագրեր։ Նրանք մեծագույն սիրով, ամենայն հոգատարությամբ աջակցում են նաև Ռուսաստանում բնակվող մեր հայրենակիցներին։ Տաշիր բարեգործական հիմնադրամը շարունակում է նախատոնական բարեգործական ակցիաներ իրականացնել, և այս անգամ փոքրիկների հետ հանդիպման վայր էր ընտրված Ջավախքը։ Այստեղ հիմնադրամի բարեգործական ակցիան իրականացրեց Ջավախքից ընտրված Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Տաճատ Վարդապետյանը։ Նրանց սկայացավալ ծրագրերին բարեգործական ավելացել է ևս Ջավախքը, որը մեծ տիրույթ է բարեգործության համար, և սա առաջին քայլերն են, որ տարեմուտի կապակցությամբ ամանորյա նվերներ է բերվել Ջավախք։ Տաշիր բարեգործական հիմնադրամը բազմաթիվ գեղեցիկ նվերներ բաժանեց Ջավախքում բնակվող երեխաներին։ Նկատենք, որ Տաշիր հիմնադրամն իր բարեհաճությունն այս անգամ դրսևորեց ոչ միայն հայ մանուկների, այլ ինչպես ակցիայի կազմակերպիչներն են նշում, ի նշան հայ և վրաց ժողովուրդների եղբայրության։ Տաշիր հիմնադրամը իր նախատոնական հաճելի անակնկալներով ուրախացրեց նաև վրաց փոքրիկներին։ В первую очередь, это большая неожиданность, потому что у нас никогда не было такой помощи, и таких сюрпризов нам не преподносили. В принципе, наше местное самоуправление, господин Стамбултян, подарки нам предоставлял всегда, но чтобы вот такого масштаба мы не ожидали, в этом году тем более, потому что обычно нас предупреждают. Но услышав, что вот Ташир делает такую акцию, мы очень обрадовались, и особенно наши дети. Они с нетерпением ждут наших подарков. И большая благодарность за то, что вы делаете сюрпризы нашим детям. Հայ-վրացական բարեկամությունը դարավոր պատմություն ունի. Այսօր էլ մենք նկատեցինք, որ մեր միջև ոչ մի խտրականություն չի դրվել։ Ամբողջ շրջանի և մեր անձնակազմի անունից ցանկանում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել Ташիր հիմնադրամին և Կարապետյան եղբայրներին, քանի որ նրանք մեզ չեն մոռացել։ Առաջինից 4-րդ դասարանում սովորող և նախադպրոցական հաստատությունների երեխաներին առանց որևէ խտրականության բաժանվեցին նվերներ։ Տաշիր հիմնադրամի բարեգործական միջոցառումները ջավախցիների կողմից արժանանում են շնորհակալական խոսքերի։ Այսօր շատ հաճելի էր մեզ համար Հայաստանի Հանրապետությունից ուղարկված այս նվերը, որի նախաձեռնողը Տաշիր հիմնադրամի տնօրեն պարոն Կարապետյանն էր, խորին շնորհակալություն նրան։ Շոյված եմ, որ նման բարեգործություն է կատարվում Տաշիր հիմնադրամի կողմից, Կարապետյան եղբայրների կողմից, Սամվելի և Կարենի կողմից այս ամանորյա նախատոնական օրերին, նրանք մեծ ուշադրություն են դարձրել նաև Սամսկի Ջավախետի տարածաշրջանի նկատմամբ, մենք նրանց բարեգործության մասին գիտենք աշխարհի տարբեր անկյուններում, բայց առաջ անգամ է, որ նրանք Ջավախքի տարածաշրջանի համար նման բարեգործություն են կատարում, ուզում եմ ամբողջ ժողովրդի անունից շնորհակալություն հայտնել։ Շնորհիվ բարերար եղբայրների, այս նախատոնական օրերին շատ ու շատ մանուկներ ուշադրության պակաս չեն զգա, խոստանում են ակցիայի կազմակերպիչները։ Տաշիր բարեգործական հիմնադրամի նվերները շատ մանուկների ամանորը կդարձնեն ավելի ուրախ, գունեղ և տոնական։ Անի Մարկոսյան, Հովի Գրիգորյան, Սլաքեյեմ, Ջավախք։